Երկրորդից դարձան են երրորդ, հետևաբար իրենք զին հիմնադրամի շահառու լինելուց արդեն դադարել են, այսինքն այն գումարները, որ նախատեսված է երկրորդ խմբի հաշվողների համար զին հիմնադրամի սահմանում ստանալու դեպքում այլևս չկան, իսկ այս դեպքում արդեն վճարվում է իրենց պետությունից, պետական բյուջեից վճարվում է ուրեմն հաշմանդամության զինվորական կենսաթոշակ, ինչպես նաև պարգևը վճար։ Թվերը նիստի ժամանակ հնչեցրեցի, սպայերի դեպքում օրինակ 74,000 դրամ է, հետո 66,000 և շարքանի համար 60,000 դրամ, իրենք օրինակ սպայերի դեպքում ստանում էին հիմնադրամից երկրորդ խմբով 200,000 դրամ, հիմա այս ամսվային ուրեմն ժամանակահատված ենք առաջարկում, ըստ որի այն մարդիկ, ովքեր երկրորդից դարձան են երրորդում, իրենց համար շարունակին որոշակի հատուցումներ տալ, որովհետև իրենք կտրուկ իրենց ֆինանսական հոսքերը, այսինքն հատկացումները դադարել են, մենք որոշակի անցումային ժամանակահատվածում լրացուցիչ ուրեմն զին հիմնադրամից հատուցումներ կտրամադրվեն, ըստ որի օրինակ սպայերի դեպքում, եթե նախկին 200,000 էին ստանում, մենք ստանում ենք 150,000 դրամ, 150,000 դրամ ստացող պայմանագրայինները արդեն կստանան շուրջ 116,000-117,000 և շարքայինները 100,000-ի դեպքում կստանան 51,000 դրամ, այստեղ պետք է հաշվի առնել, որ ներառված են և հիմնադրամից ստացվող այս հավելավճարը և պետությունից հաշմանդամության կենսաթոշակը և ուրեմն պարգևավճարը զինվորական կենսաթոշակը։ Ես հիշեցի, որ այս հարցում որ պատերազմ մասնակիցներ շարքային հավաքին դժգոհություն կա, որ կարգ փոխվելը և մարդիկ զրտել են։ Հենց դրանց հաշվի առնելով իրենց ուրեմն վիճակը, դժգոհությունները և պահանջները մենք որոշել ենք նման կարգավորում։ Եվ նախի բնշենքի